ուրեմն հայտարարություն ունեմ այս գործի վերաբերյալ։ Քանի որ Հայաստանի Հանրապետությունում նախկին քաղաքապետերի 90%-ը դատվում են, ես հիմա բարձրաձայնում եմ, ինչ մեղադրանք որ առաջադրել եք Գյումրու քաղաքապետին, դուք դատախազությունը պետք է այդ մեղադրանքը առաջադրի եւ իմ ժամանակահատվածի աշխատող մարզպետներին, որովհետեւ մարզպետարանները վերահսկել են քաղաքապետարանի բոլոր գործունեությունը եւ քաղաքաշինության բաժինը։ Ինչ փաստաթուղթ որ եղել է քաղաքապետարանում, նույն կոպիան, երկրորդը ոչ թե կոպիան, բնօրինակը գնացել է մարզպետարան, նույն հոդվածը պետք է առաջադրեք քաղաքաշինության նախարարին, քաղաքատեսչության պետին, տարածքային կառավարման նախարարին, ֆինանսների նախարարին, նախագահների վերահսկող ծառայության պետերին եւ վարչապետի վերահսկողական պետերին եւ ուրեմն վերահսկիչ պալատին, որ տարին մի քանի անգամ ստուգել են քաղաքապետարանի գործունեությունը։ Ես պահանջում եմ, որ բոլոր այդ տարիների, ուրեմն ստուգող կառույցների իրենց վերջում ներկայացրած այդ արձանագրությունները պահանջեք, որ բերեն այստեղ, տեսնենք ինչ խախտումներ է կատարվել։ Հետևաբար, եթե մենք ասում ենք, թե 60 հոդվածի տակ ընկնող գործը մենք պտտեցրել ենք եւ այդ փաստաթղթերը չկա, ուրեմն, քանի որ ես ասում եմ պետական, սա քաղաքական պատվեր է մեր նկատմամբ, այդ փաստաթղթերը մի վայրկյան էր, որ միջից կողանային տանել։ Դա ինչ է, վայրկյանական, ով է տեսել, ով է ստուգել, քանի փաստաթուղթ են առգրավել քաղաքապետարանից։ Եվ դրանից հետո եկել ստուգել են բոլորն ու կադաստրը գրանցել է։ Այսօր պատկերացրեք 30 հոգի, 40 հոգի աշխատում է քաղաքապետարանում, որոնք մասնագետներ են եւ այդ գործունեությունը իրանք են ծավալում։ Այս խոսքերը գցել եք ոտած տակ, քաղաքապետը ընդհանրապես այդտեղ անելու գործառույթ չունի, վերջում նրանց արածը հաստատում է, կարող եւ չհաստատի։ Նույնությամբ մարզպետների վրա դրեք այդ հոդվածը, դրեք այդ հոդվածը վարչապետի վրա Հայաստանի Հանրապետության, եթե մասսայական նմանատիպ 90%-ը քաղաքապետերի դատվում է, 90%-ը երկրի քաղաքապետերի եւ գյուղապետերի դատվում է։ Էս ինչ վիճակ է։ Այսպես է երկիրը կառուցվում, այսպես է նախկինից փոխանցվել այսօրվանի վրա ու համապատասխան ձևով էստեղի։ Այսինքն սա նշանակում է ինչ։ Սա նշանակում է նա, որ մենք իշխանի, այն ժամանակվա իշխանի պարտականությունն ենք տանում։ Իշխաններին խեղդում են, որպեսզի ինչ ուզենան անեն։ Այսինքն ընտրվող ժողովրդին ավիրում են, վերացնում են այս երկրից։ Քաշող ուժը վերացնում են։ Էս ինչ գործեր է։ Երկրաշարժից հետո եկել են, ոնց որ Մոսկվայի, բանը, ասում է, բանը, մի քառակուսի մետր ճանապարհի վրա ենք։ Երկրաշարժից հետո 90% քաղաքը ավիրված, 90% շենք-շինություններն ավարված, 45,000 տնակներ են հեռացրել։ Քաղաքը կոչվում էր Անի, Մյորտվի գորդ էին ասում, մի ներդրում չի եղել։ Փոխանակ երկրի բոլոր ուրեմն բարձր պարգևների արժանացած մարդուն բերել եք ամբաստանյալի ատորին դրել եք, հասկանալի, մի ծառ չի տնկել դատախազ գալով, այդ քաղաքում 10 տարի ապրում է։ Եվ այս վիճակին բերել եք այս ձեր եղած ընտրյալներին, հա, հավանական է Հովհաննես Թումանյանին, Ավետիք Իսահակյանին, Նժդեին եւ մնացածին այն մարդիկ, որոնք այն ժամանակ ղրկում էին 10 տարի Սիբիրները, հիմա էլ նույն մարդիկ, նույն տեսակը մեզ են ուղարկում Սիբիրները։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք։ Մի բան եմ ուզում ասել։ Դավիթ Մարգարեն ասում է. Դատիր այնոցիկ, որ դատեն զիս։ Մարտնչիր այնոցիկ, որ մարտնչեն զիս։ Ասում է, խնդրում է Տիրոջից։ Այդքան բան։ Եվ այն 2007-ի մահափորձ կազմակերպողը, որ այսօրվաների հետ միասին են, ու այսօր ինձ գցել են, մի բան էլ եմ ասում։ Դավիթի ու Սավուղի պատմությունը գիտենան, ինչքան խփեցին կենդանի մնացին, ինչքան գողցան, ինչքան օդերեցին, ինչքան ունեցվածքս խլեցին, Աստված ինձ հետ է։ Եթե Աստված ընդ մեզ է, ով կարող է զիս մենամարտել։ Մեկի լրատվականներ խնդրում են, մի ջղայնացած ես, վախտեմ մեկից մի ցույց տվեք Դիկավորյան։ Հերթականությամբ ցույց տվեք։ Շնորհակալ եմ։ Այսքան բան։